Here you come. Azal! Ralatasha! Հանդիսատես բարի երեկոս սիրելի հերոստատիտով, Հայաստան, Արցախ, Սփյուռք, բարի երեկով, եթերում հայկական ազգայի Անահիտ մրցանակաբաշխությունն է, երրորդ մրցանակաբաշխությունը. Մինչև բուն մրցանակաբաշխությանն անցնելը, ուզում ենք անդրադառնալ օրվա գլխավոր խորհրդին. Այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է հարության տոնը, Սուրբ Զատիկը, ինչի առիթով կարող ենք մեկս մյուսին նայել, սրտանց շնորհավորել ասելով, Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, շնորհավոր Սուրբ Զատիկ։ Ուղիղ 99 տարի առաջ, 1923 թվականի ապրիլի 16-ին, Հայաստանի մշակութային կյանքում տեղի ունեցավ շատ նշանակալի իրադարձություն, հիմնվեց պետ կինոն, հայկական առաջին կինոկառույցը, որի ջանքերի շնորհիվ մենք ունենք կինոժառանգության առաջին նմուշները, պատմական նմուշները։ Տարիների վեր մեր կինոգործիչների շրջանակում էր դա նշվում ապրիլի 16-ը որպես կինոյի օր, իսկ արդեն մի քանի տարի է պաշտոնապես օրացույցում ամրագրված է ապրիլի 16-ը որպես հայ կինոյի օր։ Կեց է հայ կինոն, շնորհավոր սիրելի գործընկերներ, կինո արտադրության մարդիկ, 2019-ի մեր վերջին հանդիպումից, մեր նախորդ հանդիպումից ի վեր Հայաստանի մշակութային հասարակական կյանքը լի էր իհարկե բազում զրկանքներով, այդուհանդերձ հայկական կինոն չդադարեց շնչել, այն ապրեց ու ծիլեր տվեց, ստեղծվեցին, ծնվեցին տարբեր ժանրերի ու տարբեր ձևաչափերի ֆիլմեր, որոնք այսօր 12 անվանակարգում պայքարելու են լավագույնի կոչման համար։ Անվանակարգերում առաջադրված բոլոր կինոգործիչներին ցանկանում ենք հաջողություն և իհարկե մաղթում բարի ժամանց մեզ և ձեզ։ Տիկնակ և պարոնայք, սիրելի կինոգործիչներ, ձեր անունից ևս համարում եմ
հայկական կինո ակադեմիայի Անահիտ 3-րդ մրցանակաբաշխությունը բացված։ Առաջին սիրո երգը Խաթաբալար Հովազաձորի գերիները Այս տարի լրանում է շատ ու շատ սիրված ֆիլմերի հեղինակ Յուրի Երզնկյանի 100-ամյակը Անասելի մեծ է ՀԽՍՀ ժողովրդական արտիստի տաղանդավոր կինոռեժիսորի սենարիստի ու նկարչի ներդրումը հայկական կինեմատոգրաֆի կայացման գործում Եվ մեր առաջին լավագույն կարճամետրաժ ֆիլմ անվանակարգում մրցանակը հանձնելու համար ձեր ծափահարությունների ներքո բեմենք հրավիրում ռեժիսորի դստերը Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ կինոքննադատ Անետա Երզնկյանին։ Բարի երեկո։ Գիտեք, հուզվեցի իրականում, որովհետև հուզական է շատ եւ իսկապես 100-ամյակն է Յուրի Երզնկյանի։ Յուրի Արամանչը միշտ ասում էր եւ նա այդպես սուր խոսք ուներ, դիպուկ դարձվածքներ, որոնք դառնում էին թեվավոր, նա ասում էր կարճ եւ երկար ֆիլմեր չկան։ Կարճ կամ լիամետրաժ, կարճամետրաժ, լիամետրաժ ֆիլմեր չկան, կան լավ ֆիլմեր եւ վատ ֆիլմեր։ Իրականում դա այդպես է, որովհետև կարճամետրաժ ֆիլմը նկարահանելը նույնպես դժվար է, ինչպես լիամետրաժը։ Նույնիսկ միգուցե ավելի։ Ես հիմա կուզենայի, որ մենք նայենք էկրանին եւ տեսնենք այն երեք ֆիլմը, որոնք նոմինացվել են եւ հավակնում են Անահիտին։ Համեցեք։ Լավագույն կարճամետրաժ ֆիլմ անվանակարգում առաջադրված է։ Извините, вам помочь? 3 օր։ Ռեժիսոր Դավիթ Ներկարարյան։ Что это за суп? Это суп кончол. Прочитай Мандельштама, пожалуйста. А! Гнат! Ժամանում Ռեժիսոր Ռաֆի Մովսեսյան։ Ամեն տարի նոր տարին ստաբիլնի ես ընտանիքսի պետք անցկացնեմ։ Ինչ։ Ես չի մեր ջան։ Ահա։ Ան դելա բան այլի նոր տարի։ Մանավանդ ստեղ երկու անգամ ես նշում։ С наступающим, с наступающим։ Գիտեք ինչ ենք եկել ձեզ զանգահարել։ Նոր տարվա գոչի։ Ռեժիսոր Ալեքսանդր Բաղդասարյան։ Շատ հազար չի։ Բադուկուր եք գնանում։ Բոսեն դրանք որով է երկողները։ Այսպես ես հասկանում եմ, որ բոլորը հուզված են եւ սպասում են։ Եվ ես հիմա հրապարակեմ այն անունը, այն ֆիլմը, որին շնորհվի Անահիտը։ Նոր տարվա գոճի Ալեքսանդր Բաղդասարյան։ Աջանջ, քեզ շնորհավորում եմ, գիտեմ, որ ֆիլմը ունի լավ կյանք միջազգային փառատոններում, նորանոր հաջողություններ։ Իդեպ պետք է ասեմ, որ Ալեքսանդրը ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը։ Շնորհավորում եմ քեզ։ Բարի երեկո բոլորին, սպասում եմ քեզ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս գնահատականի համար, որը որ ինչքան ուրախալի է, երկու այդքան պարտավորեցնող է, ու հույս ունեմ, որ կհանդիպենք արդեն լիամետրաժ ֆիլմի շրջանակում։ Ու շատ խորը շնորհակալություն ուզում եմ հայտնել այն մարդկանց, ովքեր այսպես թե այնպես առնչվել են այս ֆիլմի հետ, մասնակցել են այս ֆիլմի, որ ինքը կայանա։ Դուք սուրբ մարդիկ եք, շնորհակալ եմ։ Yeah.
Լավագույն վավերագրական ֆիլմ անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմենք հրավիրում ռեժիսոր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Հայաստանի կինոգործիչների միության նախագահ Հարություն Խաչատրյանին։ Լավագույն վավերագրական ֆիլմ անվանակարգում առաջադրված է։ Դիմակայություն, ռեժիսոր Արման Երիցյան։ Ես գիտեմ մարդուն, Հենրիկ Մալյան, ռեժիսոր Հրաչյա Զաքարյան։ Որը երբ կինոյի մարգին է առնում, դառնում է անշուշտ ֆիլմ, բայց այստեղ կինոն չի խնդիրը, կինոն հանված է, հաստատելու համար մի շատ ավելի կարևոր բան։ Կանանց գյուղը, ռեժիսոր Թամարա Ստեփանյան։ Միավորում եմ բոլորին, որտեվ երեքն էլ շատ արժանի մարդիկ են և շատ արժանի ֆիլմեր։ Ես դեռ չգիտեմ ով է ստանալու, բայց ամեն դեպքում բոլորն էլ լավագույն ֆիլմեր են։ Ինչ խոսք, դոկումենտալ կինոն աշխարհի ամենալավագույն կինոն է, թե դրանից հետո ինչ կա ես չգիտեմ։ Եվ դոկումենտալիստները մի առանձնատուկ մարդիկ են, սկսած Ռոբերտ Ֆլայերտից մինչև Արտավազ Փելեշյան, տարօրինակ, հետաքրքիր, խորը, մտածող, մեկ-մեկ էլ մի քիչ շատ տարօրինակ։ Թույլ տվեք հիմա անվանել ռեժիսորին, ով ստացել է գլխավոր մրցանակը։ Կանանց գյուղը, Թամարա Ստեփանյան։ Ուր է Թամարա Ստեփանյանը։ Գնայք և պարոնայք Թամարա Ստեփանյանի փոխարեն, հարգելի պաճառներով նա ներկա չէ, մրցանակը կստանա Թամարայի մայրը։ Բարի երեկո, շատ հուզված եմ, հուսամ Թամարան սրա, սա շատ մեծ մրցանակ է իր համար մանավանդ Հայաստանում, շնորհակալ եմ բոլորիցիդ։ Լավագույն անիմացիոն ֆիլմ անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմենք հրավիրում Հայֆեստ միջազգային թատերական փառատոնի նախագահ Արթուր Ղուկասյանին։ Շնորհակալություն։ Լավագույն անիմացիոն ֆիլմ, երբ մտածում անիմացիայի մասին, հիշում եմ երեք անուն՝ Ատամանով, Պատմամոգով, Սահակյանց, մեր պարտներն, և տեսնենք թե ով է տեսնենք, թե ով լինելու շարունակողը։ Նայեք էկրանին։ Լավագույն անիմացիոն ֆիլմ անվանակարգում առաջադրված է։ Կավկայի երազը, ռեժիսոր Դավիթ Բաբայան։ Օլիմպիկոս, ռեժիսորներ Դավիթ Սահակյանց և Հայկ Սահակյանց։ Առանց համարտիկին մասնակցելու օլիմպիական սրբագույն խաղերին։ Դու քեզ հայրու մեջ տեսել ես։ Ինձ ինչ է եղել, որ գնում է Հունաստան, մենակ ին որ գնալու է դա հաստատ գոտոշ հետ, գիտես։ Հեչ պարտադիր չի, որ Հունաստանում իմանա, թե ես արքան եմ հայոց։ Thank you.
Ես հուզված եմ, թե չեմ իսկալ բան ասեմ, Will Smith-ի պես մեկը դուրս գա ճապալախտա։ Հուսով եմ ամեն ինչ լավ կլնի և կհաղթի Դոդոն։ Կավկայի երազը Դավիթ Բաբայան։ Շնորհակալություն այս գնահատականի համար, ակադեմիայի։ Մենք շատ ուրախ ենք։ Այո, մենք շատ ուրախ ենք։ Նոմինացիան երկու ֆիլմ էր, ցավոք ես չեմ տեսնում Դավիթին Սահակյանց ստեղ, բայց ինձ թվում է, որ ինքը նույնպես արժանի էր այս մրցանակին, և որովհետև շատ խորհրդանշական է, որ երկու ֆիլմ է ներկայացված, որովհետև մեր հայրերը փոքրիկ է, իսկ իրանց շատ երկար է։ Այո, եւ այնտեղ Տիտանիկ աշխատանքը արած եւ մենք երջանկություն ենք ունեցել աշխատել մի քիչ առնչվել ենք Դավիթի ֆիլմի հետ։ Խորհրդանշական է, որ այս երկու ֆիլմը, որտեղ մեր հայրերն էլ եւ Դավիթի եւ իմ հայրերը սերտ կապ ունեին անիմացիայի հետ, իմ հայրը Ռաֆայել Բաբայանը, Վալենտին Պատպամոգովի եւ Ստեպան Անդրանիկյանի հետ վերականգնեցին, ասենք վերածնեցին հայկական մուլտիպլիկացիան, որից հետո Ռոբերտ Սահակյանց վերցրեց այդ դրոշը եւ տարավ, եւ հայկական մուլտիպլիկացիան դարավ աշխարհի բրենդ։ Շնորհակալություն, իսկ ինչ վերաբերում է մեր ֆիլմին, իհարկե շնորհակալություն առաջահերթին Արմինեին, մեր պրոդյուսերին, Արմինե Արությունյանին, որը կարողացավ իմի բերել այս ֆիլմը, որովհետև դա միայն գաղափարի ինչ-որ վիճակի մեջ էր, Արմինեն ասեց, որ մենք դա կանենք։ Ես ուրեմն շնորհակալություն հայտնել Գագիկին Բաբայան, իմ եղբորը, որը նկարիչն է այս ֆիլմի, և մենք կարողացանք անել այս կերպարները։ Ես ուրեմն շնորհակալություն հայտնել Արամին Վարդազարյան, որը 3D-ն ամեն ինչ արեց, 3D-ն և իր ստուդիան, որը կարողացավ իմի բերել, Անդրանիկին Բերբերան, որը ստեղ է եւ նոմինացված է, ես գիտեմ, ուրիշ անվանակարգով, կոմպոզիտոր Անդրանիկին Բերբերան, Վարդանին Զադոյան, որը ձայն նվիրեց մեզ երկու վերսիայում, եւ հայկական եւ անգլիական, անգլերեն, հա, վերսիայում, եւ իհարկե Հայաստանի Ազգային կինոկենտրոնին շնորհակալություն, որ մեզ ֆինանսավորեցին, վերջերում կտանք մենք այդ շնորհակալություն, երկու անգամ։ Այո։ Всё, спасибо։ Այժմ եկավ պահը հանձնելու հատուկ մրցանակ կինոյի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Տիկնակ եւ պարոնայք, մրցանակը հանձնելու համար BMM հրավիրում գործունեության 20 տարիների ընթացքում գիտությանը, սպորտին ու մշակութային կյանքին աջակցող Թովմասյան միջազգային բարեգործական հիմնադրամի հիմնադիր, հոգաբարձուների խորհրդի նախագահ եկավ եւ այս հրաշալի դահլիճը մեզ սիրով ներկայացրած Արտակ Թովմասյան։ Բարի երեկո, շատ մեծ սիրով ուզում եմ շնորհավորեմ բոլոր կինոյի գործիչներին մեր այս տոնի, հրաշալի տոնի կապակցությամբ, և ես շատ ուրախ եմ, որ անցկացվում է ապրիլի 16-ին։ Գիտեք ինչ, իմ աշխատանքի բերումով շատ եմ ճանապարհորդում աշխարհի տարբեր երկրներում և շփվում տարբեր մշակույթ կրող գործիչների հետ, և հասկանում եմ, թե ինչ կարևոր է կարևորել տվյալ քո երկրի հիմքերը, քո մշակույթը։ Շատ ներդումներից հետո, որը որ մի անգամ չես տեսնում դրա ռեզուլտատը, հասկանում ես, թե ինչքան տարիներ են պետք ինչ-որ մի վերջնական կետի հասնելու համար։ Տվյալ պարագայում ես այսօր ուզում եմ մեր հատուկ մրցանակը
տալ մի մարդու, որի կշիրը իհարկե այս արձանի հետ եթե համատենք մեր մշակույթում անհամատելի է։ Տիկնայք եւ պարոնայք, գուշ, Մանուկյան։ Ինչ է։ Սա ինչ է։ Պարարտանյութ։ Սրանք ինչ են։ Այն գրող ես դու։ Ես նրանցից եմ, ովքեր սա են ստեղծում։ Դե որ կռիվ է, երկիրը պետք է զինվորվի։ Դե այդ որ արեց մեզ էլ բոլորի հետ կհարակեն կտանեն։ Գլխին զոր տալ պետք չի։ Կզի մի հոգու հող տանք, քիչ կեղնի։ Բա իմա լենինք, քո պատասխան կսպասեմ, որող բեր։ Երկու շունչ հաշվին։ Շնորհակալություն ծափերի համար։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես ձեր գտնվում եմ այստեղ, բեմում կարոտեն եմ թե հանդիսատեսին և թե իմ ներկայացումները։ Առաջին հերթին, որ շուրջ մեկ տարի բեմում չեմ եղել, դերերս չեմ խաղացել։ Եվ կարոտել եմ ինչպես ձեզ, ինչպես էլ բեմին։ Եվ այսօր, որ ես էլ եմ, այդ բեմի կարոտն եմ առնում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր կազմակերպել են այս հանդիպումը և ձեզ հետ հանդիպումը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Լավագույն հնչյունային ձևավորում անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում կոմպոզիտոր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Մարտին Վարդազարյանին։ Շնորհակալություն հրավերի համար և շնորհակալություն պատիվ ընձեռնելու համար ես հանձնելու։ Ես էլ եմ հուզվում, ինչպես նաև դուք։ Ընդհանրապես կինոյում, կինոխմբում չկան գլխավոր և ոչ գլխավոր պարտականություններ կատարող նվիրյալներ։ Բոլորը առաջին են, բոլորը կարևոր են։ Եվ եթե մենք նայում ենք ֆիլմը, մենք մտածում ենք ռեժիսորի մտահղացումը ինչպիսին էր, և եթե չենք հասկանում, ինքներս ենք լրացնում այն ամեն մեկս յուրովի։ Երբ մենք նայում ենք օպերատորի աչքերով նկարված իրադարձությունը, մենք վերապրում ենք նրա հետ միասին այդ ամենը, շնորհիվ նրա։ Երբ մենք լսում ենք երաժշտությունը, նա ոչ թե գրված է, որ տեսեք ինչ երաժշտություն եմ գրել, այլ կոմպոզիտորը լուծվում է ֆիլմում և գրում է իր երաժշտությունը։ Եվ այդ բոլոր հնչյունաշարը մեր ականջներին հասցնում է հնչյունային ռեժիսորը։ Լավագույն հնչյունային ձևավորում անվանակարգում առաջադրված են Էդգար Հակոբյան, Մարիուս Բլազիս, Դրախտի դարպասը։ Yes.
Not a very smart decision. I'm James Colbert, by the way, from music. Yeah. Ранко Паукович, Чинчик. Ենգո արին ձեն տարիվ գար, սա հատը շպրծել է։ Որ մի քանի գնդել բացում, իրանքը հերիքի։ Տիգրան Կուզիկյան, Սողոմոնի երկերը։ Բացվեց։ Եվ այսպիսով, ես էլ վարյանտա չէ, եվ հրսեց գալիս ես միկրոֆոնի մոտ, մի քիչ ինտրիգա է ստեղծում, չէ նից, ինչ կլինի ով ատենաս, դենաս ինչա։ Եվ այսպիսով, լավագույն հնչունային ձևավորման մրցանակը, Անահիտ մրցանակը, ստեղ էլի պաուզային պահում, չէ, սա արդեն ինձ անհապերդի ասա, ասա։ Եթե ասում հա, մի բան հիշեցի, ինչ-որ մի ուրիշ բանից ախոսում, չէ։ Եվ հետո նորից անդրադառնում եմ։ Թող բոլորիս առջև բացվեն դրախտի դարպասը։ Էդգար Հակոբյան, Մարիուս Բլազիս։ Իրականում դժվար է մտքերը հավաքել և ինչ-որ բան ասել, բայց կինոյի բնագավառում երևի ցանկացած մասնագիտության լավագույն գնահատականը հենց սա կարա լինի։ Շնորհակալություն բոլորին։ Լավագույն նկարչական ձևավորում անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում նկարիչ դիզայներ Արման Նուրին։ Լավագույն նկարչական ձևավորում անվանակարգում առաջադրված են։ Երբ առաջին անգամ ծանոթացանք, մենք դեռ երեխան էինք։ Ավետ Տոնոյանց, Սողոմոնի երկերը։ Հաշտություն ու մեղմ ասաց, մոլուցք էր մեզ համար։ Ես թրկուհի եմ, բայց իմ ամենամտերիմ ընկերուհին Սոնան հայուհի էր։ Հետո հայտնվեց Սողոմոնը։ Արմեն Ղազարյան, Չնչիկ։ Սևակն Բաղդասարյան, Յուրգիտա Գերդվիլայտը, դրախտի դարպասը։ Առհասարակ նկարիչ լինելը դա միշտ գլխավոր դեր է, քանի որ բոլոր նկարիչները միշտ առաջին պլանում են, բայց կինոյի նկարիչ լինելը դա մի քիչ անշնորհակալ աշխատանք է թվում առաջին հայացքից, որովհետև կինոյի նկարիչը միշտ մնում է ետնաբեմում, բայց դրա հետ մեկտեղ նրա արված աշխատանքը մենք անընդմեջ տեսնում ենք եւ անընդհատ կինոն նայելուց մենք առաջին պլանում միշտ տեսնում ենք կինոյի նկարիչներին, եւ ես ուզում եմ խոնարհվել այն նկարիչների առաջ,
ովքեր համաձայն են լինել ետնաբեմում, բայց դրա հետ մեկտեղ անել կարևորագույն աշխատանքը։ Եվ հիմա կկարդամ հաղթողների անունը, խոնարհվելով այն մարդկանց առաջ, ովքեր չեն հաղթել այսօր, բայց կհաղթեն մյուս անգամ։ Եվ այսպիսով Դրախտի դարպասը Սևակն Բաղդասարյան և Յուրգիտա Գերդվիլայտը։ Իդեպ Սևակը իմ ուսուց չի տղանա։ Շնորհակալ եմ, որ ճանաչել եմ շատ լավ մարդկանց, աշխատել եմ շատ լավ մարդկանց հետ, շնորհակալ եմ, որ այստեղ եմ, ծաղկունք Հայ կինոյին։ Այդքանը։ Ֆիլմի «Լավագույն երաժշտություն» անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում դիրիժոր, Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հիմնադիր ղեկավար Սերգեյ Սմբատյանին։ Բարի երեկո, ես շատ շնորհակալ եմ հնարավորության համար մրցանակ հանձնել ինձ համար շատ հարազատ անվանակարգում։ Մենք սիմֆոնիկ նվագախմբով շատ հաճախ ենք կատարում ֆիլմերի սաունդթրեքեր ու շատ լավ գիտեմ սաունդթրեքի ինքնուրույն կյանքի արժեքը եւ դա էլ ավելի է մեծացնում իր բովանդակային ու գեղարվեստական արժեքը։ Ուշադրություն էկրաններին։ Ֆիլմի «Լավագույն երաժշտություն» անվանակարգում առաջադրված են Անդրանիկ Բերբերյան, Սողոմոնի երգերը, Դավիթ Դավթյան, Դավիթ Բաբայան, Չնչիկ, Միշել Ջոսիա, Դրախտի դարպասը, Սողոմոնի երգերը, Անդրանիկ Բերբերյան։ Բարի երեկո բոլորին։ Շնորհակալ եմ ակադեմիա, շնորհակալ եմ գնահատականի համար, սա իրոք շատ պատասխանատու աշխատանք էր ինձ համար, և ես շնորհակալ եմ ֆիլմի ռեժիսորին Արմանին Նշանյան, ով բավական ժամանակ տրամադրեց ֆիլմի երսեն վրա աշխատելու մանրակրկիտ աշխատանքով, և նաև շնորհակալություն եմ հայտնում Ասկոյին Ակոպյան համապրոդյուսեր և Նիկ Վելլոնգային։ Եվ պետք է ասեմ, որ սա ամենափոքրն էր, որ ես կարող եմ մեր հանճարեղ կոմպոզիտոր Վարդապետ Կոմիտասի համար անել։ Շնորհակալություն։ <Sess->
Լավագույն օպերատորական աշխատանք անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում թատրոնի և կինոյի դերասանուհի, ռեժիսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նարինե Գրիգորյանին։ Բարի երեկո, շնորհավորում եմ բոլորին և հաղթողներին և նրանք, որ չեն հաղթել, բայց արդեն ներկայացվել են և փաստորեն արդեն ինչ-որ չափով գնահատվել են։ Եվ այսպես, լավագույն օպերատորական աշխատանք։ Լավագույն օպերատորական աշխատանք անվանակարգում առաջադրված են։ Արտավաստ Խաչատուրյան, Լույսի կաթիլներ։ Հայկ Կիրակոսյան, Չնչիկ։ Ադու երեխա չես, լարա դիր։ Սուրեն Թադևոսյան, Անհայտ բաժանորդ։ Մասին, նարը միատ պատում, Եվա։ Սսվում։ Փորձառու դերասանը գիտի կադրում լավ երևալու գաղտնիքը, դա ոչ գրիմն է և ոչ էլ զգեստը։ Դու կարող ես լինել կադրում, բայց չերևալ, և կարող ես չլինել կադրի կենտրոնում, բայց լինել հանդիսատեսի ուշադրության կենտրոնում։ Ահա թե ինչու դերասանները և հատկապես դերասանուհիները միշտ նախընտրում են ընկերություն անել օպերատորի հետ։ Ողջունում եմ բոլոր օպերատորներին և ուզում եմ ասել Հայկ Կիրակոսյան, հաղթող Չնչիկ ֆիլմը։ Սիրելի բարեկամներ, Հայկ Կիրակոսյանի փոխարեն մենք կխնդրենք, որպեսզի Արամ Շահբազյանը ստանա մրցանակը ձեր ծափահարությունների ներքո։ Դե Հայկին բակ, այս վերջերը ստեղ ֆիլմ էր նկարում, որ իման այդ երբ ետ նկարանման օրերը մի քիչ փոխեին, իմա ստեղ կլներ, երբ ես ստեղ կլներ։ Շնորհակալություն շատ, փոխանցենք Հայկին, շնորհակալություն։ Այսօր մենք նշում ենք այն ձեռքբերումները, որ ունեցել ենք անցած 3 տարիների աշխատանքի արդյունքում, բայց այդ ընթացքում հայկական կինոն նաև կորուստներ է ունեցել։ Մեր սիրելի գործընկերներից ոմանք մեր կողքին չեն, բայց նրանց թողած գործը, կյանքն ու փայլուն աշխատանքը շարունակելու են ոգեշնչել մեզ ու հայ կինոյի հաջորդ սերունդներին։ Արվեստի գործիչներին ճանապարհում են ծափահարություններով։ Եկեք ոտնկայս ծափահարենք մեր մայստրոներին։
Լավագույն սցենար անվանակարգում մրցանակը հանձնելու համար դեմ ենք հրավիրում կինոգետ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի պրոֆեսոր արվեստի վաստակավոր գործիչ Դավիթ Մուրադյանին։ Բարի երեկո։ Այս հուզիչ տեսանյութից, այս պարծառ ու տաղանդավոր դեմքերից հետո ուզում ես ասել, որ մենք իրավունք չունենք չսիրելու մեր կինոն և հույս ունենք նաև, որ կինոն կսիրի մեզ։ Լավագույն սցենար անվանակարգ, իսկ ինչ է նշանակում սցենար, հավանաբար երազում տեսած ֆիլմ կամ ֆիլմի երազանք, որը պետք է դառնա իրականություն։ Այն էլ ասեմ, որ հայերը հնուց անտի իզուր չէին ասում թուղթ ու գիր։ Այսինքն, հմայություն, կախարդանք և ի վերջո ճակատագիր, ֆիլմի ճակատագիր, թուղթը և գիրը։ Ես իհարկե իմ ձեռքում է այն ծրարը, որտեղ այս անվանակարգում գլխավոր մրցանակ ստացածի անունն է, սակայն առայժմ էկրան։ Լավագույն սցենար անվանակարգում առաջադրված են։ Արտավազդ Եղիազարյան, Մկո Մալխասյան, Դրախտի դարպասը։ The energy there is so loaded, it's just so pure and appealing that I just started to sing spontaneously and... Մարիամ Ասերյան, Արամ Շահբազյան, Հարություն Կբեյան, Արա Մնացականյան, Չնչիկ։ Կապենտալում ես, թե բոլը խվելի։ Բենչ։ Նորա Մարտիրոսյան, երկոր քամին հանդարտվի։ Սուրիս, երկորդի երկորդ։ Ասմողոտականի համար է մեկ է։ Եկանք մեր այրապորդը պեսանի։ Ես ունեմ նավաշատ նավան։ Որով եք ելել բո։ Գնացինք, հելան։ Present for the planes. Երբ որ քամին հանդարտվի Նորա Մարտիրոսյան։ Մրցանակը ստանալու համար Անի Ոսկանյան, համեցեք Նորայի փոխարեն ստանալու։ Շնորհավորում եմ, մի քիչ ծանր եք ինձ բռնեք։ Ողջունում եմ բոլորին և շնորհավորում եմ մրցանակաբաշխությանը մասնակցող բոլոր հավակնորդներին, իմ կոլեգաներին և մեզ բոլորիս այս հրաշալի տոնի կապակցությամբ։ Շնորհակալություն Հայաստանի Կինոակադեմիային և իր անդամներին այս բարձր գնահատականի համար, ես անպայման կփոխանցեմ Նորային այս գեղեցկուհուն։ Շնորհակալություն։ Կնոջ լավագույն դերակատարում անվանակարգում մրցանակը հանձնելու համար դեմ ենք հրավիրում դերասան բեմադրիչ Սամվել Թադևոսյանին։ Բարի երեկո, ես չբարձրացնեմ։ Ամեն անգամ նոր նախագծում, երբ որ կին դերասանների դերաբաշխումն է գնում, ես միշտ ակնկալում եմ այդ անօրինակ խենթությունը, որ մենակ կին դերասանը ունի, ամեն դեպքում տղամար դերասանը չունի։ Իսկ այդ անօրինակ խենթությունը երևի մի մասն է այն ներքին մոտիվացիայի, որ ինձ դեռ կապում է կինոյի հետ։ Շնորհակալություն։ Կնոջ լավագույն դերակատարում անվանակարգում առաջադրված են Լիլի Էլբակյան, Չնչիկ։
Նարինե Գրիգորյան, երբ որ քամին հանդարտվի։ Բայց մենք պարտավորենք պատմել։ Չէ, ի՞նչ պետք է։ Չեմ ուզում այս հասնել կայսը։ Ամենից դեռ խոնարհ է։ Քստրո, նկարում են։ Նկարում են։ Տատյանա Սպիվակովա, դրախտի դարպասը։ Մեկո մեկից խենդ, ասացս ապացույցը, լիրի Ելվակյան, չնչիկ, երկար, տարիներ սպասված։ Շնորհակալ եմ, ճիշտ ասած ընդհանրապես չէի սպասում, չնայած 13 տարի սպասում էինք այս ֆիլմին, շնորհակալ եմ Արամին, շնորհակալ եմ ամբողջ ֆիլմի անձնակազմին, դա մի հրաշք մեծ ֆիլմ էր շատ, նաև ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին Նարինեին և Տաթևիկին, որոնց շատ սիրում եմ ու հաստատ իրանք էլ էին արժանի, ես չէի սպասում այս մրցանակին, շնորհակալ եմ ակադեմիային, ու հուզված եմ շատ, շնորհակալ եմ Աստծուն ու ընտանիքիս ու Արամին, որին շատ սիրում եմ, ուզում եմ երկու բառ ասել, Արամի հետ ով աշխատելա, միշտ ասում են, մենք կոնֆլիկտ ենք ունեցել Արամի հետ, դու չես ունեցել, ես Արամին առաջի հայացքից սիրահարվել եմ, և մենք հրաշալի աշխատել ենք իրար հետ, և իսկապես այս ֆիլմը շատ դժվար պատմություն է ունեցել, և ես կուզենամ, որ արժանի գնահատական ունենա, շնորհակալություն։ Տղամարդու լավագույն դերակատարում անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում դերասանուհի, հաղորդավարուհի, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դասախոս Նազենի Հովանիսյանի։ Բարի երեկով, վստահեցնում եմ յուրաքանչյուր ոք այս պատերից այն կողմ կցանկանար գտնվել այսպիսի խելացի, գեղեցիկ, ինտելեկտուալ և իսկական մարդկանցով լի սրահում։ Բարի երեկով։ Տղամարդու լավագույն դերակատարում։ Ես չգիտեմ ինչպիսին պետք է լինի տղամարդը կյանքում, բայց վստահաբար կարող եմ ասել ինչպիսին պիտի լինի տղամարդը դերում։ Այս դժվարին ժամանակներում, երբ ամեն ինչ արվում է որպեսզի ջնջեն մեր հիշողությունը, տղամարդ դերասանը պետք է կարողանա խաղալ այնպես, որպեսզի դրոշմվի հանդիսատեսի, հեռուստադիտողի, կինոդիտողի հիշողության մեջ։ Լինի խարիզմատիկ, լինի ողնաշարող, լինի հետաքրքիր, որպեսզի նրա ձայնի ելևէջումից մինչև նրա էմոցիոնալ բոլոր տատանումներ գան ու տեղ գտնեն քո սրտում։ Այդպիսին պետք է լինի տղամարդ դերասանը և վստահ տղամարդ պետք է լինի նա։ Այսպիսով տեսնենք, թե ինչ անվանակարգեր կան։ Տղամարդու լավագույն դերակատարում անվանակարգում առաջադրված է։ Բաբկեն Չոբանյան, անհայտ բաժանորդ։ Մենատի պատճառով էլ, թենչ վաստան եղավ։ Այլ շնգում ամ, հա։ Այդներ երեմի անանքստանում էլ, ընտիր տաղայար։ Հա չես պատասխանելու։ Հայ չկա։ Դավիթ Հակոբյան, երբ որ քամին հանդարտվի։ Hacer de las sopas de la tierra. No solo man no. Me hace même la trace. La mémoire de notre présence.
Ռիխարդ Զամել, Դրախտի դարպասը։ Edgar Martinez. Գիտեք, այստեղ սրահում նստած են շատ արժանի յուրաքանչյուրը, լավ մրցանակի արժանի տղամարդ դերասաններ։ Այստեղ ներկայացված դերասաններից յուրաքանչյուրը հաստատ արժանի է լավագույնին։ Բայց ես սիրով ընթերցում եմ այն միակի անունը, որն այսօր արժանանում է տղամարդու լավագույն դերակատարում անվանակարգին, լավագույնի կոչմանը։ Երբ որ քամին հանդարտվի Դավիթ Հակոբյան։ Շնորհակալ եմ, որ մենք ուժ և եռանդ ունենք, շորտի լեզով ասած սիրտ ու հավես ունենք այս տեսակ բաներ անելու, դեռ կինո նկարելու, բայց անրաց դրա չի կարելի։ Շնորհակալ եմ, որ Նորան ինձ խաբեց, համոզեց, որ ես ֆրանսերեն գիտեմ, հետո ֆիլմը նայեցի, սկսեցի կասկածել, ինձ թվաց ես գիտեմ, բայց էլի չեմ կարողանում խոսել ֆրանսերեն։ Հա, փորձում եմ, չի ստացվում, ինչ որ ախմախ բանա դուրս գալիս։ Մի մեծերից մեկին հարցնում են, դուք հավատում եք Աստծուն։ Ասում եմ, ես չեմ հավատում, ես գիտեմ։ Եթե հիմա ինձ հարցնեն, հավատում եք հայ կինոյի, հայ մշակույթի և Հայաստանի ապագային, ես պիտի ասեմ, որ չեմ հավատում, ես գիտեմ։ Շնորհակալ եմ։ Լավագույն ռեժիսորական աշխատանք անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում ռեժիսոր, սցենարիստ Էդգար Բաղդասարյանին։ Չեմ բացել, կուլիսների մեջ եմ բացել, ուզում ասեք չեմ էլ բացելու, անշուշտ տոն ենք տոնում, բայց ես շատ եմ ուզում ձեզ հիշեցնել, ոչ է, որ ոմանց թվա, որ թեմայի մեջ չի, թեմայի մեջ է, մի վարկյան չկասկացեք, որտև սոցիալական տեսողությունը շատ կարևոր է հայկական կինոյի համար և մեծ դեֆիցիտ է, որ Արցախում այսօր տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներն են, չմոռանաք դրա մասին, երեխաներ են, կանայք են, դրա մասին չմոռանաք, ինչ տոն ուզում է լինի։ Ես երկար եմ մտածում արժի գալ, թե չէ, արդյոք սա տոն չի ժանդախտի ժամանակ։ Հետո հասկացա, որ չէ, որտեղ հայկական կինոյում պետք է ապագա ունենա։ Եվ այս տոնը պետք է երիտասարդներին, բայց կան հարցեր, որ մենք իրավունք չունենք մոռանալ։ Ինչ վերաբերում է ռեժիսորին, Նարինեն Գրիգորյան ասաց, որ օպերատորների հետ լավ հարաբերություններ լինեն, այո, ես այդ հիշեցի անիջ։ Հավատացնում եմ ձեզ ավելի կարևոր է ռեժիսորների հետ, հավատացնում ձեզ, որտեղ ապերատորներին ընտրում են ռեժիսորները։ Եվ մինչև սա բացել է, ես ուզում եմ մի բան էլ ասել, որը գնալով մնում եմ փոքրամասնության մեջ, նորից հիշեցնել, որ կինոն արվեստ։ Ինչքան ուզում եք խոսակ բիզնեսից, բանից, այո, եւ բիզնեսա, եւ վաճառողները, կան դրա, կինոն արվեստ է, եթե կինոն արվեստ չի, ուրեմն ռեժիսորները արվեստագետ չեն, համոզենեք, ես պարզ սիլոգիզմ։ Իսկ հիմա տեսնենք, ովքեր են էկրանին։
Լավագույն ռեժիսորական աշխատանք անվանակարգում առաջադրված են. Արամ Շահբազյան, Չնչիկ. Նորա Մարտիրոսյան, երբ որ քամին հանդարտվի։ Ջո։ Ջիվան Ավետիսյան, դրախտի դարպաս։ Արցախի ինչ որ թեմա կա, երբ որ քամին հանդարտվի Նորա Մարտիրոսյան։ Անի ջան, արդեն երկրորդ անգամ քո ուրախությունից կտրված ձայնով համեցեք բեմ։ Ին ռեժիսոր է հաղթում ձեր ծափահարությունները։ Շնորհակալություն Նորային, շնորհավոր Նորային, ինքը ցավոք չկարողացավ այսօր մեզ հետ այստեղ ներկա գտնվել, բայց ինքը ունի մի փոքր վիդեոուղերձ մեզ բոլորին, կխնդրեմ ռեժիսորներին միացնել, շնորհակալություն։ Հարգելի տիկնիկ և պարոնայք, ցավոք այսօր ես չեմ կարող ձեզ հետ մասնակցել Հայ Կինոյի այդ հրաշալի տոնին, բայց ես անչափ երջանիկ եմ, որ երբ որ քամին հանդարտվի ֆիլմը, աշխարհի տարբեր փառատոններից, տարբեր ցուցանդրումներից հետո հասավ Հայաստան և հետաքրքրեց Հայ Կինոյի Ակադեմիայի անդամներին։ Ես կուզենայի շնորհակալություն հայտնել կինոկենտրոնին իր աջակցության համար, ֆիլմի պրոդյուսերին, հայկական պրոդյուսերին Անի Որսկանյանին, մեր չքնաղ թիմին, որ ամեն վարկյան կանգնած էր իմ կողքը, երբ որ մենք Արցախում նկարում էինք, մեր հրաշալի դերասաններին, որոնք պարզվում է նույն տաղանդով կարող են խաղալ աշխարհի տարբեր լեզուներով, և իհարկե մեր ընկերներին և բարեկամներին, որոնք Արցախում են, և որոնք ամեն ինչ արեցին, որպեսզի այս ֆիլմը կայանա, և որպեսզի այդ ֆիլմը կարողանա պատմի աշխարհին հայաբնակ Արցախը։ Ես ձեզ ցանկանում եմ շատ լավ երեկո և մինչ նոր հանդիպումներ և նոր ֆիլմեր։ Լավագույն խաղարկային ֆիլմ անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում Հայկական ազգային կինոակադեմիայի նախագահ Ռուբեն Ջաղինյանին։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ, կինոն նկարելուց ընդհանրապես, քանի որ ես էլ ինչ-որ մի ձևի կապ ունեմ, շատ կարևոր է, որ լինի լավ սցենար, լինի այն գումարները, որ հնարավոր կլինեն այդ ֆիլմը նկարել, կարևոր է ով է լինելու ռեժիսորը, ով է խաղալու գլխավոր դերերում, բայց հավատացնում եմ ձեզ, անգամ երբ որ այդ ամեն հարցերը լուծված են, ոչ միշտ է, որ ֆիլմը ստացվում է։ Միշտ ֆիլմին ինչ-որ սենց մի հատ լակի, այսպես մի հատ երջանկություն է պակասում, շատ կարևոր է, որ ֆիլմին կպինի այդ երջանկությունը։ Իմ կարծիքով ռեժիսորները և պրոդյուսերները շատ լավ հասկանում են ինչի մասին է խոսքը։ Տեսնենք այսօր ում ա դա հանդիպել, խնդրեմ։ Լավագույն խաղարկային ֆիլմ անվանակարգում առաջադրված են.
You'll win great. Դրախտի դարպասը, պրոդյուսերներ Մասիս Բաղդասարյան, Կեստուտիս Դրազդաուսկաս, ռեժիսոր Ջիվան Ավետիսյան. Look here. From time to time. Երբ որ կամին հանդարտվի, պրոդյուսերներ Անի Որսկանյան, Ջուլի Փարատյան, Անաբել Նեզրի, ռեժիսոր Նորա Մարտիրոսյան. Պրոդյուսերներ Արա Մնացականյան, Մելիք Կարապետյան, ռեժիսոր Արամ Շահբազյան։ Պատրաստանապետ, պատրաստան։ Դու քո արածը չանես, մենք մեր արածը կանենք։ Լավագույն Կարկային ֆիլմ, երբ որ կամին հանդարտվի։ Քանի որ մեր ֆիլմը երեք երկրների համատեղ արտադրություն է, ուշնակալության խոսքին միանում են նաև ֆրանսիական կողմի պրոդյուսեր Ժուլի Փարատյանը եւ բելգիական կողմի պրոդյուսեր Անաբելա Նազրին։ Ուշնակալություն Հայաստանի ազգային կինոակադեմիային եւ իր անդամներին այս բարձր գնահատականի համար։ Ուշնակալություն Հայաստանի մշակույթի նախարարությանը ֆիլմին աջակցելու համար։ Ուշնակալություն Հայաստանի ազգային կինոկենտրոնի դիմը Շուշանիկ Միրզախանյանի եւ ամբողջ թիմի, որ աջակցում էին ֆիլմին իր բոլոր փուլերում դեռևս սկսած 2018 թվականից։ Շնորհակալություն մեր հրաշալի դերասանական կազմին եւ ֆիլմի ամբողջ թիմին։ Նրանք արեցին շատ մեծ աշխատանք Արցախում եւ միշտ ֆիլմի եւ Նորայի կողքին էին բոլոր հարցերում։ Շնորհակալություն Նորա Մարտիրոսյանին ֆիլմի պատմությունը իրականություն դարձնելու համար։ 9 տարի անընդմեջ առանց հուսահատվելու նա արեց այս աշխատանքը, հասցրեց ֆիլմը աշխարհի հազարավոր հանդիսատեսներին, մասնակցեց լավագույն միջազգային կինոփառատոններին եւ վերջ-վերջո հասցրեց ֆիլմը Կանի փառատոնի պաշտոնական ծրագիր։ Եվ իհարկե շնորհակալություն Արցախի հողին, որ այս պատմությունով թույլ տվեց մեզ անմահացնել մեր Հադրութը, մեր Շուշին, մեր Մարտակերտը, մեր Մարտունին, մեր Տիգրանակերտը։ Եվ միգուցե դա ֆանտաստիկային համարժեք է այս օրերին, բայց ես անձամբ հավատում եմ, որ վերջ ի վերջո կամին կհանդարտվի մեր Արցախում։ Վերջապես Անին ինքն իր համար եկավ մրցանակ ստանալու։ Տիկնակ եւ պարոնայք, ահա եւ վերջ ավարտվեց Հայկական ազգային կինոակադեմիայի 3-րդ մրցանակաբաշխությունը։ Կինո նկարելն արվեստ է, Հայաստանում կինո նկարելը դա մի փոքրիկ էլ հերոսություն է։ Այսօր ապրիլի 16-ն է, այսօր Սուրբ Զատիկն է եւ հայ կինոյի օրը։ Ես ուզում եմ ծափահարություններով բոլորը շնորհավորել ինքներս մեզ եւ ասել հայ կինոյի մեջը։ Stop!
ձեր։